Հագիլ դատարան, նախ վարչագույն դատական խորհրդի նախագահի հայտարարության հետ կապված, ես դրան դա չեմ ցանկանում հատկապես քննարկման առարկա դարձնել, վերջում կասեմ թե ինչի, բայց հետաքրքրություն առաջացրեց և ես փորձեցի կարդալ թե ինչ է ասել վարչագույն դատական խորհրդի նախագահը։ Այստեղ ներկայացրած միջնորդությունից տպավորություն է, թե վարչագույն դատական խորհրդի նախագահի հայտարարությունը ուղղված է եղել հենց ձեզ բնութագրելուն, կապված հատկապես Ռոբերտ Քոչարյանի քրեական գործը քննելու հետ, բայց նույնիսկ պետքա դրա համար իրական իմաստը, ենթատեքստը կամ կոնտեքստը ամբողջությամբ հասկանալու համար նախ նկատի ունենալ, թե ինչ հարց է տրվել։ Վարչագույն դատական խորհրդի նախագահին հարցադրում է արվում դատական համակարգի թիրախավորման վերաբերյալ, և վարչագույն դատական խորհրդի նախագահը պատասխանում է, որ թիրախավորումը այնպես չի, որ ավարտված է, և դատական համակարգին տրվող գնահատականները տարբեր են, մասնավորապես ընդդիմության ներկայացուցիչները, այլ կերպ են գնահատում դատական համակարգը, իշխանությունը դատական համակարգը, այլ կերպ է գնահատում և յուրաքանչյուրը իր դիրքերից այդպիսի գնահատականներ է տալիս։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պատասխանի ամբողջ իմաստը կայանում է նրանում, որ դատական համակարգը դրսևորում է անկախություն և գործում է անկախ այդ տրված գնահատականներից, ընդ որում անկախ որևէ ցանկությունից, բայց հատկապես ինչն եմ ուզում շեշտադրել, ձեզ ներկայացված ինքնաբացարկի միջնորդության այս հատվածում ձեր կատարած որևէ գործողության մասին որևէ հիշատակում չեղավ, անկախ նրանից, թե բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինչ է կարծում և ինչ է գտնում, ինչ է պատասխանում իրեն տրված հարցին, ինչ որ հատուկ շեշտադրումներ ունեցող հարցին։ Միջնորդությունը ներկայացնելիս որևէ փաստարկ չնշեց, թե այդ տեսեք այդպիսի հայտարարություն կա և դուք դատարանում գործը քննելիս կամ դատարանից դուրս գործը քննելուց, դատական նիստն ավարտելուց հետո կատարում եք որևէ գործողություն, որը վկայում է օրինակ պաշտպանության կողմին այն մասին, որ իրականում ձեր գործողությունները միտված են Ռոբերտ Քոչարյանի իրավունքները սահմանափակելուն կամ նրա դատավարական իրավունքներն են դատարանում սահմանափակում, նրանց հնարավորություններ չեն տալիս իրենց դատավարական լիազորությունները իրականացնելու։ Ես շատ հստակ պետք է արձանագրեմ, որ սույն դատական քննության ընթացքում կողմերի հավասարությունը դասական առումով ապահովված է։ Մենակ մի բան կշեշտադրեմ, ցանկացած դեպքում պաշտպանության կողմի ներկայացրած փաստարկներից հետո էլի վերջում լսում ենք պաշտպանության կողմին որպես վերջինը տպավորություն թողնող փաստարկ ներկայացնող սուբյեկտներ, և չկա որևէ դատավարական պրոցեսում կատարվող որևէ գործողություն, քննարկող որևէ հարց, որտեղ ես համարեմ, որ պաշտպանության կողմի, ես անկեղծ եմ ասում, եթե նկատեմ, որ մեղադրանքի կողմին այդ առումով առավելություն է ցույց տրվում, ես ինքս դրան կարձագանքեմ։ Չկա որևէ դեպք, որ համարեմ, որ պաշտպանության կողմի որևէ դատավարական հնարավորություն սահմանափակվեց։ Եթե նույնիսկ որևէ անգամ ելույթ ունենալու հարցը սահմանափակվում է բոլորինս, իմ առարկելու հնարավորությունն էլ եք սահմանափակում, գտնում եք, որ չկա դրա անհրաժեշտությունը կամ դա այդ պահը չի, սահմանափակում եք, թույլ չեք տալիս առարկեմ, տուժողներին ու ևս։ Ուզում եմ հասկանամ, թե որ գործողությունն է դատավորի, որը թույլ է տալիս այս ամեն ինչը պատմած երկար նախապատմություններով եկած բերել, մտցնել ես դատավարություն ու ասել, որ դատավոր Աննա Դանիբեկյանը կատարում է որևէ գործողություն, որը ցույց է տալիս, որ դատավորը կանխակալ վերաբերմունք ունի որևէ մեկի նկատմամբ, մեր ամբաստանյալներից որևէ մեկի կամ նրա պաշտպաններից որևէ մեկի կամ մեր։ Ինչ վերաբերում է ձեր մասնակցությամբ դատարանում քննվող քրեական գործին, ապա այստեղ պետք է ասեմ, որ շատ ընդհանուր առմամբ վերացական ներկայացվեց և համեմատությունը շատ վերացական արվեց այն փաստարկների, որոնք ես ներկայացրել եմ դատավոր Մխիթար Պապոյանին ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնելիս։ Իհարկե հետաքրքիր շեշտադրումներ եղան, ես դրանք պատահական չեմ համարում, պաշտպանության կողմը ձեր ցուցմունքներից մասեր փորձեց հրապարակել, ներկայացնել այդտեղ տեղի ունեցած և այլն, բայց ավելի կարծում եմ շահեին, չեն շահի, եթե երկու իրավիճակների բովանդակությունն ավելի խորը ներկայացնեին, չէին շահի, որովհետև դրանց տարբերությունը շատ ակնհայտ կլիներ։ Ես ճիշտ ասած սկզբից որոշել էի դա արձագանքի արժանի չէ համարել, բայց քանի որ շատ շեշտադրվեց, չեմ կարող չասել։ Միջնորդության ծանրությունը ցավոք
կայանում էր նրանում, որ դուք այդ գործով դատական նիստին չեք ներկայացրել։ Ինչի՞ եմ այսպես ասում, որովհետև դա շեշտվեց միջև 10 անգամ ու հատուկ ժեստերի տոնայնության փոփոխությունների միջոցով ընդգծումների։ Հիմա այդ գործերի տարբերությունների վերաբերյալ, թեև սրա մասին առիթ ունեցել ենք դեռ վերակնիչ դատարանում խոսելու, բայց ասեմ, դատավոր Պապոյանի ինքնաբացարքի միջնորդություն ներկայացնելու հիմքում ընկած են եղել հետևյալ հանգամանքները։ Հայտարարություն էր տարածվել, հրապարակվել, որ դատավոր Մխիթար Պապոյանը մասնակցել է Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ որոշում կայացնելուն, գրել է կայացված որոշման տեքստը։ Այդ հանգամանքը եւ դատավորին զրպարտելու հանգամանքը, զրպարտելու հանգամանքի համատեքստում նաեւ այդ հանգամանքը դառնում է քննարկման առարկա։ Մենք այնտեղ արձանագրել ենք, որ ոչ թե դատավոր Պապոյանը կամ գրել է այդ որոշումը կամ կարող էր գրած լինել, արձանագրել ենք, որ այդուհանդերձ կա դեռևս չստուգված հանգամանք եւ այդ հանգամանքի ուղղությամբ քննությունը շարունակվում է, առայն որ դատավոր Պապոյանը գրել է Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ կայացված որոշումներից որևէ մեկը։ Սա ինչի համար եմ շեշտում, որովհետև այս հրապարակումից ակնհայտ երևում է կամ խոսվում է դրա մեջ դատավոր Պապոյանի այդ գործով, այդ պահին նույնիսկ վերակնիչ դատարանում դատավոր Պապոյանի առջև բարձրացված հարցի կապակցությամբ նրա կանխակալ դիրքորոշում։ Այսինքն դրանում խոսվում է հետևյալի մասին, որ այդ պահին դատավոր Պապոյանին ինքնաբացարքի միջնորդությունը ներկայացնելու պահին դատավոր Պապոյանին քննության է հանձնվել մի հարց, որի կապակցությամբ առաջին հատյանի դատարանում արդեն քննություն է տեղի ունեցել, եւ այդ քննության արդյունքում կայացված դատական ակտի հեղինակներից մեկը Պապոյանն է։ Ձեր դեպքում հանգամանքները, ձեր մասնակցությամբ այն գործով, որով որ դուք դժող եք, այդ գործով հանգամանքները լրիվ այլ է։ Նախ գտնում եմ, որ պարոն Վարդևանյանը արարքի իրավաբանական որակման եւ ապացույցների վերաբերյալ իր գնահատականներն ամբողջությամբ պետք է տեղափոխի այս դատական նիստերի դահլիճից եւ այնտեղ արժանի դատավարական հակառակորդի հետ այդ բանավեճը կառուցի։ Եվ փաստեմ, որ մյուս դեպքում գործ ունենք ձեր գործունեությանը միջամտելու առերևույթ բառը, սկզբից ասեմ, որպեսզի վերջում հաստատված հանգամանքներ չճանաչեն, ես այդ գործով մեղադրող չեմ, բայց առերևույթ դրանով հաստատված է համարվել, որ առերևույթ ձեր գործունեությանը միջամտություն է ցուցաբերվել կապված ցույն քրեական գործի հետ։ Ձեր հարցադրմանը միջնորդության կապակցությամբ պաշտպանության կողմը շրջանցեց պատասխանել, պատասխանեց այլ կերպ։ Դուք հարց տվեցիք, ինչ կապ ունի այն գործը ամբաստանյալի հետ, պատասխանը հնչեց, թե ինչ կապ ունի այն գործը այս գործի հետ։ Գործը, որով դուք դժող եք ճանաչված, Մութաֆյանի եւ Օհանջանյանի վերաբերյալ գործը, կարող է կապ ունենալ այս քրեական գործի հետ, որովհետեւ նրանց առարկները կապված են այս գործով ձեր գործունեության նկատմամբ միջամտությանը, բայց իրականում ինչ կապ ունի սույն գործով որևէ ամբաստանյալ այդ քրեական գործի հետ։ Պաշտպաններն էլ խուսափեցին պատասխանել, եւ այդ գործով այդպեսի հանգամանք հաստատված չի։ Օրինակ, եթե գործով հաստատված լիներ, որ Ռոբերտ Քոչարյանը առնչություն ունի Օհանջանյանի եւ Մութաֆյանին մեղսագրվող արարքներին, այստեղ մենք կարող ենք խնդիր ունենալ, որովհետև մի դեպքում դուք հանդես եք գալու որպես դատավոր Ռոբերտ Քոչարյանը որպես ամբաստանյալ, մյուս իրավիճակում Ռոբերտ Քոչարյանը ունենալու էր էլի կարգավիճակ, եւ դուք էլ այդ գործով ունենալու եք դատավարական հակառակորդի կարգավիճակ, այստեղ իրավիճակը այլ կլիներ, բայց սույն դեպքում դուք քննում եք քրեական գործ, որով միջամտություն է առերևույթ տեղի ունեցել, այդ հանգամանքը քննության առարկա է, եւ ձեր դատավարական կարգավիճակը այնտեղ որևէ ձև չի կաշկանդում այս գործով ամբաստանյալների վերաբերյալ օբյեկտիվ որոշում կայացնելու։ Մի պարզ պատճառով այդ գործով ամբաստանյալներից որևէ մեկի առնչությունը չկա, մեղադրական եզրակացության այդ մասին որևէ նշում չկա, գործով այդպիսի տվյալներ ձեռք չեն բերվել։ Եթե այդպիսի տվյալներ ձեռք բերված լինեին եւ դուք եւ այստեղ նստած որևէ ամբաստանյալ այդ գործով հակառակ դատավարական կարգավիճակներ ունեիք, ես ինքս ինքնավարձակի միջնորդություն կներկայացնեի։ Բայց մեր ունեցած իրավիճակում այդպիսի հանգամանքներ առկա չեն։ Եվ մի հետաքրքիր շեշտադրում անեմ։ Եթե մենք տուր տանք, ընդունենք
պաշտպանության կողմի այսօրվա ներկայացրած միջնորդությունը, որ եթե դատավորը քննում է որևէ քրեական գործ եւ այդ գործի քննության կապակցությամբ նրա գործունեությունը միջամտություն ցուցաբերվի, միջամտություն կատարվի եւ այդ կապակցությամբ վարույթ սկսվի եւ դատավորն էլ այդ գործը ունենա կարգավիճակ, ուրեմն այդ դատավորը չի կարող մյուս քրեական գործը քննել, ապա մենք շատ դասական դատական կազմը շարքից հանելու մեխանիզմ ունենանք։ Քրեական գործը կմակագրվի օբյեկտիվորեն որևէ դատավորի եւ դատավարական որևէ շահ հետապնդող որևէ անձ, չցանկանալով այդ դատավորի կողմից այդ գործի քննությունը, միջամտություն կկազմակերպի, դատավորի նկատմամբ որևէ միջամտություն ցուցաբերվելու դեպքում կսկսեն դատավորին մեղադրել, թե դուք այդ գործին առնչվող մի ուրիշ գործով ցուցմունք եք տվել։ Դուժողի դատավարական կարգավիճակ ունեք, դրա համար է ցուցմունք եք տվել եւ պետք է տայեք դա ցուցմունք։ Հայտնեք ձեզ հայտնի տվյալները, իսկ դրանց տրված գնահատականները իմ առարկությունը դրան էր վերաբերում, այստեղ քննարկվել չէին կարող եւ չպետք է քննարկվեն տրված ցուցմունքներին գնահատականներ տալով։ Գտնում եմ, որ ձեզ ներկայացված ինքնաբացարկի միջնորդությունը հիմնավոր չի եւ ենթակա է մերժման։ Շնորհակալություն, Արգելի դատարան, ես նախ ցանկանում եմ արդարնալ սույն դատական քննության նախապատրաստական դերևս այս փուլում ներկայացված ինքնաբացարկի միջնորդություններին, որոնք երկուսն են եղել, սա երրորդն է արդեն նախագահ ու դատավոր։ 2010 Պարոն Ալումյանի եւ պարոն Վարդեվանյանի կողմից ներկայացված։ Հա, հասկանալի, Արգելի դատարան։ Իմ խոսքը վերաբերում է նախկինում քննարկված միջնորդություններին, որոնք բոլորն էլ որպես հիմք մատնանշվել են նախագահ ու դատավորի կողմնակալությունը եւ դրա հիմքում դրվել դատավորի կողմից կայացված գործողությունները եւ կայացված որոշումները, դրա վերաբերյալ արտահայտած կարծիքների ընթացքում տեղ-տեղ նաեւ այսօրվա միջնորդության հիմքում դրված փաստական տվյալները, ինչ որ գաղտնալսումներ, ձայնագրություններ, մամուլի հրապարակումներ եւ պարբերաբար այս նույն հարցադրումները ներկայացվում են եւ պատահական չէ, որ միջնորդություն հարուցող անձը սկսում է իր միջնորդությունը հետեւյալ բովանդակությամբ. Ի հայտ են եկել այնպիսի հանգամանքներ, որոնք բնականաբար որպիսի տպավորություն ստեղծվի, որ մենք արդեն հաղթահարել ենք քրեական դատարանության 102-րդ հոդվածով նախատեսված այն արգելքը, որ նույն փուլում նույն միջնորդությունը պետք է այլ հիմնավորումներով ներկայացվի։ Ներկայացվեց բարձրագույն դատական խորհրդի նախագահի հայտարարությունը, որը վերաբերյալ արդեն պարոն Բադասյանը մանրամասը ներկայացրեց, եւ մնացածը ըստ էության հենց միջնորդության հեղինակի խոսքով դա բերում էր հիմնավորելու այդ հանգամանքը, այլ ոչ թե առանձին որևէ հիմքեր էին։ Եվ պարոն Բադասյան հստակ մատնանշեց, որ ինչ կապ ունի այդ հանգամանքը նախագահ դատավորի գործողությունների հետ, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող են տպավորություն ստեղծել, որ դա նախագահ դատավորի հենց գործողություններին են եւ նա այդ գործով անկողմնակալ եւ անաչառ չէ։ Եվ պետք է նորից շեշտադրել, որ այն բոլոր հայտարարությունները, մասնարարպես հենց բարձրագույն դատական խորհրդի նախագահի կողմից կատարված, կոնտեքստից կտրված են եւ աղճատված եւ յուրովի մեկնաբանված։ Ինչ վերաբերում է Արգելի դատարան երկրորդ միջնորդությանը, մասնավորապես հենց նախագահ դատավորի այլ գործով մասնակցությանը եւ զուգահեռը հենց վերակնիչ քրեական դատարանում Մխիթար Պապոյանի կողմից ինքնաբացարք հայտնելու այդ գործընթացի հետ, ես սպասում եմ, որ հեսա հակադարձելու են մեզ եւ ասեն, որ այս պրոցեսը ոնց որ հայլային տարբերությամբ տեղի ունեցել վերակնիչ քրեական դատարանում, բայց պետք է անկեղծ լինել եւ ասել, որ այնտեղ այն փաստարկները, որոնք դրվել են դատավոր Մխիթար Պապոյանի ինքնաբացարք ներկայացնելու միջնորդության հիմքում, էական տարբերվող են եւ պարոն Բադասյանը հստակ շեշտադրեց։ Ես ընդամենը մեկ ռետորական հարց եմ ուզում հնչեցնել։ Մենք այդ միջնորդությունը ներկայացնելիս հստակ փաստարկել էինք, որ կա մի հանգամանք, որը օբյեկտիվ հանգամանք, որպես կարող է դիտվել անաչառ դիտորդի մոտ, դեռևս չփարատված, թե այս անձը կարող է անաչառ լինել, թե ոչ, որպես նախագահ դատավոր։ Հիմի ռետորական հարցս այս գործով ներկայացված ինքնաբացարկի միջնորդության համատեքստում։ Ի վերջո, ինչպիսի գործընթաց եւ վերջնարդյունք են ակնկալում կամ տեղի ունենալիք ինչ-որ մի գործողություն, որի արդյունքում մի բան պետք է պարզվի եւ նախագահ դատավոր Աննա Դանիբեկյանը դառնա կողմնակալ եւ ոչ անաչառ։
Այսինքն այդ քրեական գործը ինչ արդյունքի, ինչ վերջնարդյունքի պետք է հասնի, ինչ հանգրվան պետք է ունենա, որը կասկածի տակ պետք է դնի նախագահող դատավորի անկողմնակալությունը կամ առաջարկությունը։ Չկա, չի կարող մատնանշվել, քանի որ արդեն հստակ նշվեց, որ այդ գործը վերաբերում է այլ անձանց, այս գործով անցնող անձանց չի վերաբերում, և տեղին է նաև վկայակոչել, որ միջնորդության հիմքում դրված էր նաև կողմ հանդես եկող անձի մասնակցությանը, փաստաբանի և պրոֆեսիոնալ գործնեության ընթացքում տարբեր իրավիճակներ կարող են լինել։ Փաստաբանը կարող է փաստաբանի հետ հակառակորդներ լինել, հետագայում նաև դատավոր աշխատել, տպավորություն է ստեղծում, որ այդ պրոֆեսիոնալ գործնեության ընթացքում դա միանգամայն բացառում է մասնակցությունը տվյալ քերական դատավորության պրոցեսին։ Բնավ այդպես չէ, և պետք է կոնկրետ հանգամանքներ վկայակոչվեն, թե այս մասնակցության պարագայում նախագահ դատավորը ինչպիսի կանխակալ վերաբերմունք ունի հենց կողմ հանդես եկող անձի ներկայացուցիչի նկատմամբ, որը ընդամենը վերացական ներկայացվեց, որ այդ գործով կարող է որոշակի հանգամանքներ լինել։ Այս ամենը ամփոփելով հարգելի դատարան, նկատի ունենալով, որ որևէ նոր հանգամանք չի վկայակոչվել, և այս ամենը դեռևս նախորդող գործի քննության ընթացքում հայտնի են եղել, և նույն փուլում նույն միջնորդությունները նույն հիմքով ենթադրյալ նախագահողի անկողմնակալության վերաբերյալ ներկայացնել է, և տեղին եմ համարում նաև հիշեցնել հենց պաշտպաններից մեկի խոսքը այս նիստի ընթացքում, մենք դեռևս բովանդակային քննության չենք անցել, և բնորոշվում է այս փուլը ոչ բովանդակային, և սա ևս մեկ վկայություն է այն մասին, որ կողմը թույլ է տալիս իրավունքի չարաշահում։ Նույն փուլում անընդհատ ներկայացվում է միջնորդություններ նախագահող ինքնաբացարկի վերաբերյալ, և ես ուզում եմ վկայակոչել վճռաբեկ դատարանի կողմից 2019 թվականի սեպտեմբերի 18-ի կայացված որոշումը, որը վերաբերում է ողջամիտ ժամկետներում արդար դատա քննության իրավունքին, որը միտված է ապահովել ոչ միայն անբաստանյալների, այլ նաև տուժողների իրավունքները, և նախագահող դատավորը որպես պարտականությունը կրող այդ իրավունքի ապահովման պետք է զսպի բոլոր հնարավոր դրսևորումները, այդ թվում նաև շահագրգիր անձի վարքագիծը, տվյալ պարագայում վճռաբեկ դատարանը վերլուծելով հենց այս իրավիճակը, գործի քննության կոնկրետ փուլում ինքնաբացարկի միջնորդություններ անընդհատ ներկայացնելը դիտում է որպես շահագրգիր անձի իր իրավունքը չարաշահելու դրսևորում։ Խնդրում եմ դատարանին այս միջնորդությունը որպես իրավունքի չարաշահման դրսևորում և նույն հիմքով, նույն հիմնավորումներով ներկայացված չքննարկել, թողել առանց քննության։ Շնորհակալ եմ։